Team Telekom Armenia'nın miyatsel futbol ayın antanikin darcel azgain havakakani gortsen ker. Aysor gortsakutyan hushagir e storagrvel Hayastani futboli federatsiayi het. Hayk Yesayan'u Armen Melikbekyan'a futbola shat sirelov en gortsaktselu. Team Telekom Armenia ankerutyuna arachin ankam handes e galis team brandi nerko yev vstay em sa karevor e vor etev menk handes en galis mer futbolayin timi het team gagapari shurj. Telekom Armenia ընկերությունը տեխնոլոգիական ընկերություն է եւ վստահ եղեք որ ֆուտբոլի ֆեդերացիայի կողքին ամենալավ տեխնոլոգիաներով մենք կանգնած կլինենք։ Ընկերության գլխավոր տնօրենը վստահեցնում է լինելու են ազգային թիմի կողքին եւ օգնելու Հայաստանում ֆուտբոլի զարգացմանը։ Հուշագրով Team Telekom Armenia-ն աջակցելու է ֆեդերացիային։ Ընկերությունը արդիականացնելու է խաղադաշտերի կոմունիկացիոն ենթակառուցվածքները, ներդնելու է վառ համակարգ, որը կնվազեցնի մրցավարների խաղի ընթացքում սխալվելու հավանականությունը։ Մենք միշտ ուրախ ենք նոր գործընկերներ ունենալ, հատկապես այն պահին, երբ հուսով եմ Հայաստանի ազգային հավաքականը կանգնած է մեծ հաջողության շեմին։ Ինչպես ասում եմ, մեր կարգախոսը Հայաստանի հավաքականի կարգախոսը միասնությունը ուժ է, եւ ես կարծում եմ, որ միասնական ջանքերով մենք ել ավելի մեծ բարձրունքների կհասնենք։ Եվ քանի որ ֆուտբոլը թիմային խաղ է, ընկերության տնօրենը հիշեցնում է. թիմայնությունը նաև ընկերության կորպորատիվ մշակույթի հիմնարար սկզբունքն է, որ Հայաստանում ֆուտբոլը զարգանա, Team Telekom Armenia-ն ջանք ու երանդ չի խնայի։ Ընկերությունը նախատեսում է նաև այլ ծրագրեր իրականացնել։ Հովհանես Վարդանյան, Լուրեր։